Du, որոշի ես ինչ անեմ։ Ես Քրիս։ Դա քանի որ ես բարբարում եմ։ Մի բար քեզանից։ Մի բար ինձանից։ Ես քեզ փոսք եմ տալի, որ ես հարսանիքին, իմ հարսանիք կլիպի կարմիր սպարտիվ կողը չորկող, քո համար անպայման։ Ֆիքսեք մաշի։ Իսկ հիմա Քիսոն հաստատ պատրաստ չէր սրան։ Գնացի։ Արամոցեքի զանգեց հետավորեն, ասին գնում են գողի գյուղ, ծանորդան ծանուր, հարևան բարեկամ, հավարվեցին իրար գլուղ, տեկը որ տանեն, հաչվեր չկան,